Հայաստանը հարյուրավոր տանկեր է կուտակում Ադրբեջանի հետ սահմանին, իրանական տելեգրամալիքներում մի քանի կիլոմետր ձգվող զրահատեխնիկայի շարասյան կադրեր են։ Ադրբեջանի տելեգրամալիքներում անհանգստությունն է, որ այս զորավարժությունը վերածվում է պատերազմի սպառնալիքի։ Ադրբեջանը Իրանից ստանում է սպառնալիքներ ուղիղ տեքստով։ Իրանական մեջլիսի պատգամավորը զգուշացրել է, որ Բաքուն Իրանի հրթիռների ուղիղ նշանառության տակ է։ Իրանի բանակի այս հրամանատարը Իլհամ Ալիևին համեմատել է չարաճճի երեխայի հետ։ Երբ փոքր չարաճճի երեխան մոտենում է ձեզ և վիրավորում, դուք ձեռքը դնում եք նրա գլխին և լռեցնում։ Սրանից առաջ Իրանի արտգործնախարարությունն էր Ալիևին բացատրել, որ Թեհրանն իր սահմանների մոտ չի հանդուրժի Իսրայելի ներկայությունը։ Ալիևը դժգոհել էր, թե չի հասկանում Իրանի զորավարժության պատճառը։ Իրան թերեֆինը։ Ինչու զորավարժություններ չէին անում, երբ հայերն էին գտնվում Ջեբրայելում, Զանգելանում և Ֆիզուլիում։ Հատուկ Իլհամ Ալիևի համար և բացառելով չհասկանալու հնարավորությունը։ Ամեն ինչ մանրամասն ու առանց տողատակերի ասում է Իրանի գլխավոր քաղաքական դեմքին, հոգևոր առաջնորդին մոտ կանգնած այս թերթը, նախնշելով, որ Հայաստանը Ադրբեջանի և Թուրքիայի նման Իրանի տարածքների նկատմամբ սին երազանքներ չունի։ Հայաստանը Ադրբեջանի նման Իսրայելի դաշնակիցը չէ, և Հայաստանն Ադրբեջանի նման Իրանի տարածքում չի ստեղծել վարձկան անջատողականների ցանց։ Եվ ավելին, Թեհրանից Իլհամ Ալիևին ուղիղ տեքստով ասում են, որ Թուրքիայի լրատվամիջոցով Իրանին ուղերձ հղելը Թուրքիայի գաղութ լինելու նշան է։ Բաքվի լրատվամիջոցները սկսել են փոխել տոնը, շաբաթվա սկզբի ինքնավստահ հայտարարություններին, թե Իրանի այս ու այն պաշտոնյան եկել է Ադրբեջանի դուռը բանակցելու, հիմա փոխարինել են անհանգիստ վերնագրերը։ Ադրբեջանի նախագահի սիրելի կայքն է ազդարարում, որ Իրանը մի ամբողջ բանակ է բերել Ադրբեջանի հետ սահմանին։ Անի Ավետյան, ժամը լրատվական։